Կարծում եմ, որ 2011-ին ինֆլացիայի տեմպը ավելի ցածր կլինի, քան 2010-ին էր։ Ազատություն ռադիոկայանին այսօր ասաց առույթի միջազգային հիմնադրամի Հայաստանի մշտական ներկայացուցիչ Գիլերմո Տոլոսան։ Ներկայումս Հայաստանում առաջին անհրաժեշտության ապրանքների գները շատ բարձր են, գնահատեց Գիլերմո Տոլոսան։ Առույթի միջազգային հիմնադրամի Հայաստանի մշտական ներկայացուցիչը կարևոր համարեց Հայաստանի կառավարության առաջարկը առևտրի և ծառայությունների մասին օրենքում լրացում կատարելու վերաբերյալ։ Օրինագծով առաջարկվում է զսպել սոցիալական նշանակություն ունեցող առաջին անհրաժեշտության պարենային որոշ ապրանքների գնաճը։ Մասնավորապես նախատեսվում է 30 և ավելի օրերի ընթացքում 30 և ավելի տոկոս մանրածաղկների աճի դեպքում առաջին անհրաժեշտության ապրանքների համար սահմանել գների վերինշը։ Անդրադառնալով օլիգոպոլիաների ազդեցությանը, առույթի միջազգային հիմնադրամի Հայաստանի մշտական ներկայացուցիչն ասաց, որ օլիգոպոլիաները ազդում են գների վրա։ The level of prices. Հայաստանում անհրաժեշտ են խորը և լայն տնտեսական բարեփոխումներ, հայտարարեց Գիլերմո Տոլոսան։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի տնտեսական հանձնաժողովի ներկայացուցիչ Վահագն Խաչատրյանն այն կարծիքին է, որ Հայաստանի տնտեսական համակարգը թույլ չի տա լուծել այս պահին ամենակարևոր հարցը՝ զսպել գնաճը։ Հայաստանի Հանրապետությունում գների վերջույթն է միայն այն ժամանակ, երբ որ լինի մրցակցություն։ Այսօրվա կառավարության հնարավորությունները ադմինիստրատիվ լծակները ոչ միայն կառավարության, այլ իշխանության ցանկության դեպքում բավարար է, որպեսզի նա կարողանա գնաճի դեմ առնել։